Թուրքիան զորքան մա Ադրբեջանից միջազգային տրիբունալի ուրվականը լրագիր ԵԵՄ-ն անդրադառնում է։ Բաքվի լրատվամիջոցները գրում են, որ թուրքական զորքերը դուրս են բերվում Ադրբեջանից։ Դա ուղղակիորեն հաստատում է թուրք օթաչուների Ղարաբաղի պատերազմում ունեցած ավանդի համար պարգևատրման արարողությունը։ Մենք այս հաղթանակը տարանք մարտի դաշտում, այլ ոչ թե բանակցությունների սեղանի շուրջ։ Ես բազմիցս ասել եմ, որ չնայած բոլոր հայտարարություններին այս հակամարտությունը ռազմական լուծումներ ունի, և այսօր մենք դա ապացուցեցինք, ասել է Ալիևը։ Փաստորեն Բաքուն ընդունում է, որ խախտել է 94 թվականի անժամկետ հրադադարը, ինչպես նաև միջազգային իրավունքի հիմնական սկզբունքներից մեկը՝ քաղաքական խնդիրները ուժով լուծելու բացառումը։ Այս հարցում Բաքվին օգնել է նաև Թուրքիան, որը խախտելով միջազգային նորմերը մասնակցել է պատերազմին։ Սա կարող է դառնալ միջազգային դատարանի քննարկման առարկա։ Արցախի Հանրապետության հռչակման 30-ամյակի արթիվի ուղերձում Նիկոլ Փաշինյանը նշել է, որ 2020 թվականին Ադրբեջանը պատերազմ է սկսել Արցախի Հանրապետության դեմ, հետապնդելով հակամարտությունը ուժով լուծելու նպատակը։ Այս պատերազմը չնայած հակառակորդի բոլոր ջանքերին չհասավ իր նպատակին, ասվում է ուղերձում։ Ըստ Հայաստանի կառուցողական կուսակցության ղեկավար Անդրեաս Ղուկասյանի, Ֆրանսիան և Միացյալ Նահանգները կարծում են, որ այսպես կոչված Լավրովի ծրագիրը չի կարող կյանքի կոչվել, այս ծրագիրը արդեն տապալված է, քանի որ տեղի են ունեցել ուժային գործողություններ։ ԵԱԿ-ի Մինսկի խմբի ռուս համանախագահ Վլադիմիր Կազիմիրովն ասում է, որ Ալիևը մի օր պետք է պատասխան տա 94 թվականի հրադադարի ռեժիմի խախտման և պատերազմին Թուրքիայի մասնակցության համար։ Մեղավորը պարզ է գրեթե բոլորի համար՝ Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիև այս անգամ նա անտեսեց ոչ թե օրենքը, այլ երկու պետությունների հարաբերությունների ակնհայտ նորմը, ճանաչված ինչպես ԵԱԿ Մինսկի խմբի, այնպես էլ ՄԱԿ-ի կողմից, որպես խաղաղության և պատերազմի միջև նուրբ սահման։ Զինադադարի փաստաթուղթը պահանջում է հատուկ խնամք, այն ոչ միայն կարևոր է, այլ գրեթե սուրբ, միթե ամոթ չէ ԼՂ-ի վրա հարձակումը անվանել հայրենական պատերազմ, ասել է Կազիմիր Ալիևը։ Մենք հետևում էինք աշխարհի քաղաքական իրավիճակին և տեսնում էինք, թե ինչպես չի գործում միջազգային իրավունքը։ Ուժը դառնում էր հիմնական գործոնը։ Միջազգային իրավունքը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը մնացին թղթի վրա։ Հակամարտության ռազմական լուծումը դարձավ անխուսափելի, ասել է Ալիևը 20 թվականի դեկտեմբերին։ Ալիևը գիտի, որ պետք է պատասխան տա պատերազմական հանցագործությունների համար։ Լավրովը նույնպես գիտակցում է դա, ում անունից կոչ կոչվեց ահաբեկչական պատերազմով իրագործված, ում անունով կոչվեց ահաբեկչական պատերազմով իրագործված պլանը, նույնիսկ խաղաղության պայմանագրի ստորագրումը նրանց չի օգնի։